Ինչպես գիտեք, երկվորյակների համաստեղության տակ ծնվածների տարերքը օդն է, իսկ հովանավորող մոլորակը Մերկուրին։ Այս մարդիկ վառ անհատականություններ են եւ աչքի են ընկնում շփվող բնավորությամբ եւ տատանումներով։ Հաճախ աչքի են ընկնում մտքերի անդադար հոսքից եւ միաժամանակ մի քանի գործ բռնելու սովորությունից։ Հետևապես նրանց բույսերը եւ ծաղիկները ընտրված են այնպիսիք, որոնք կարգավորում են մտքերի դասավորությունը եւ հնարավորություն են տալիս հանգելու ճիշտ որոշումների։ Իսկ այդպիսի բույսերն են առաջնահերթ լավանդան, նարդոսը, որը Մերկուրիի գլխավոր բույսն է։ Այն իր անուշաբուրությամբ օգնում է հանգստացնել նյարդերը։ Սենյակային բույսերից պաթիֆիլումը, դրսի բույսերից պիոնը, աղավնիճը, վերբենան։ Սենյակային կեչին, որ կոչվում է նաև ցիսուս։ Երկվորյակները մեծամասամբ ստեղծագործող ոսկեձեռիկ մարդիկ են։ Եվ սենյակային բույսերը նրանց շեֆլերան եւ վիշապածառը ունեն ճիշտ այդպիսի դասավորություն, հստակ, գեղեցիկ, որոնք նպաստում են նաև երկվորյակների մտքերի դասավորությանը։ Իսկ պտղատու ծառերից խնձորենին է, որը խորհրդանշում է կենսական ուժ եւ իմաստություն։